Հաջորդ հարցի համար ձայնը տրվում է Արման Բաբաջանյան, Լուսավոր Հայաստան, խնդրեմ պարոն Բաբաջանյան, համար 3 խոսափող։ Հարգելի կառավարություն, հարցս ուղղում եմ վարչապետ Նիկոլ Փաշինյանին, պարոն վարչապետ, Թավշյա հեղափոխությունը լայն իմաստով դաշինք էր Հայաստանի աղքատ և ունեզրկված քաղաքացիների հետ հին Հայաստանի հորի բարքերը մերժելու շուրջ։ Հեղափոխությանը հաջորդած շուրջ 10 ամիսներին մեր քաղաքացիները սպասում էին, որ նախկին իշխանության հետ ասոցացվող օլիգարխների, պաշտոնյաների ավելի լայն, ավելի մեծ շրջանակ պիտի կանչվի պատասխանատվության, կանոնի դատարանի առաջ, պատկան մարմինները մինչդեռ մինչ օրս կոնկրետ մի քանի անուն են շրջանառում, և մենք փաստորեն կենտրոնացած ենք կարծես մի քանի անձերի վրա։ Անցած ամիսների ընթացքում տեղի ունեցել ընդամենը մի քանի դեպքեր, երբ Ռոբերտ Քոչայանի կամ Սերժ Սարգսյանի իշխանությունների հետ ասոցացված այս կամ այն անհատը պետությանը վճարելով կամայականորեն որոշված ինչ-որ գումար ազատվել է պատասխանատվությունից կամ վատակույն դեպքում նրանց նկատմամբ կիրառվել է ազատազրկման հետ կապ չունեցող խափանման միջոց։ Նշածս գործընթացն էլ տեղի ունեցել կամայականորեն արտադատարանական կարգով առանց հրապարակայնության ու թափանցիկության սկզբունքների պահպանման։ Հարցս. Ինչու են մինչ օրս տեղի ունեցած դեպքերը կատարվել ոչ հրապարակային, ոչ թափանցիկ ընթացակարգերով, ինչու են հանրությունից գաղտնի պահվում, ասենք, մաքսային պետական կոմիտեի նախկին պետ Արմեն Ավետիսյանի պետությանը հյուրանոց նվիրաբերելու կամ միայն հյուրանոց նվիրաբերելու դրդապատճառները, ով և ինչի հիման վրա է որոշել, որ նա կարող է միայն հյուրանոց նվիրաբերելով ասատվել պատասխանատվությունից, նույն կերպ, ով կամ ովքեր և ինչ չափորոշիչներով են որոշել, որ օրինակ Սերժ Սարգսյանի եղբայր Սաշիկ Սարգսյանը պետք է հատկապես 18.5 կամ 30 միլիոն դոլար նվիրաբերի պետությանը ու այս օրերին հանգիստ վայելի Իսպանիայում։ Ինչու այս գործընթացները չեն կատարվում թափանցիկ և հրապարակային կերպով, որքանով է իրավաչափ արտադատարանական կարգով նման բռնագանձումների պրակտիկան։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, խնդրեմ պարոն վարչապետ։ Շնորհակալություն հարցի համար, անկեղծ ասած ինձ հայտնի չի դեպք, երբ որ ինչ-որ մեկը ձեր ասածի նման ինչ-որ վճարում է արել և ազատվել է պատասխանատվությունից, և ինձ տրամաբանական չի թվում այն, որ մենք, եթե դուք ասեք, որ մենք միջև հիմա մեր կառավարությունը քանի հոգեր պլանավորված որ դատի ենթադրենք և քանի հոգու է հասցրել դատել և պլանը ինչքանով է թերակատարվել, ես գուցե ավելի կոնկրետ պատասխան եմ, ես կարող եմ մի բան ասել, ձեր ասած շրջանակի ոչ մի մարդ, ովքեր ում մեղավորությունը կապացուցվի Հայաստանի Հանրապետության օրենսդրության սահմանված կարգով, որևէ մեկը պատասխանատվությունից չի խուսափի, և բացառվում է, որ կուլիսային ինչ-որ գործարքներ տեղի ունենան։ Քրական դատավարությունը դա մի պրոցես է, որ գիտեք, հրապարակային տեղի չի ունենում, այսինքն չկա աշխարհում երկիր, որտեղ նախաքննությունը տեղի է ունենում հրապարակային։ Հրապարակային տեղի են ունենում դատաքննությունները, կան դեպքեր, երբ որ օրենսդրությունը նախատեսում է, որ պատճառած վնասի հատուցման դեպքում քրական գործը կարճվում է, այսինքն այդ նույնիսկ հայեցողություն չկա, կան դեպքեր, որտեղ քննիչը, դատախազը, դատարանը ունեն որոշակի հայեցողության շրջանակ, դա էլ է օրենքով նախատեսված, բայց ես ուզում եմ ձեզ մի բան ասել, ընդհակառակը, ես կարծում եմ, ես ինքս էլ մեր այն իրավապահ մարմինները, որի հետ աշխատանքը իմ լիազորությունների շրջանակում է, ես ասել եմ, որ այն ծավալները և տեմպը, եթե կարելի է ասել, ինձ չի գոհացնում, որովհետև կարող այդպիսի տպավորություն իրոք ստացվել, որ հա հեղափոխություն էր, ոգևորվեցինք, ասեցինք, խոսեցինք, հիմա արդեն բոլորը անցնում ենք ինք գործերին։ Ես այո, ես խնդիր, եթե ուշադիր եք եղել
ազգային ժողովի ամբիոնից էլ ես անդրադարձել եմ դրան, որ ես հարցեր ունեմ այդ կապակցության մեր իրավապահ-մարմիններին, եւ այդ հարցերը ես եթե ոչ ամենօրյա, ամեն շաբաթյա ռեժիմով տալիս եմ, բայց մյուս կողմից ինքս ինձ նաեւ սահմանափակում եմ, որովհետեւ հասկանում եմ, որ ես Հայաստանի Հանրապետության վարչապետ եմ եւ դատախազ չեմ, քննիչ չեմ, դատավոր չեմ, օպերատիվ ծառայող չեմ եւ այլն եւ այսպես շարունակ։ Բայց ինչպես նախկինում ասել եմ, Հայաստանի ժողովրդից եւ պետությունից թալանված փողերը կոպեկ առ կոպեկ վերադարձվելու են Հայաստանի պետական բյուջե, եւ որոշ դեպքերում քաղաքական նպատակահարմարությունից ելնելով արվել են ինչ-որ առաջարկներ, որոնք կապված չեն եղել երբեք պատասխանատվությունից ազատվելու կամ խուսափելու հետ։ Խնդրեմ արձագանքի համար միացրեք։ Ես միայն հիշեցնեմ ձեզ Արմեն Ավետիսյանի այդ հայտնի հայտարարությունը հյուրանոցը նվիրաբերելու մասին, որ հնչեց, ազգային օտարության ծառայության պետ Արթուր Վանեցյանը լրագրողներին պարզաբանեց, որ չի բացառվում, որ այդ նվիրատվությունից հետո նրա նկատմամբ քրեական պատիժը ավելի մեղմ կիրառվի, այսինքն կոնկրետ հայտարարություն է արվել, որը փաստում է այն, որ ինչ-որ պայմանավորվածություններ այնուամենայնիվ լինում են։ Խոսքը չի կարող լինել որևէ պայմանավորվածության մասին, որովհետև ոչ ազգային անվտանգության ծառայությունն այդ հարցը որոշում, ոչ էլ վարչապետը, ոչ էլ կառավարությունը, այդ հարցը որոշում է դատարանը, բայց ես ուզում եմ ասել, որ ցանկացած գործում աշխարի բոլոր երկրներում առանց բացառության, առավելևս իրավական երկրներում, երբ որ ասենք օրինակ պոտենցիալ մեղադրյալը կամ անբաստանյալը ընդունում է իր մեղավորությունը, վերականգնում է հասցած վնասները, համագործակցում է նախաքննության հետ, բնականաբար դրանք բոլորը նաև Հայաստանի Հանրապետության այս պահին գործող քրեական դատավարության օրենսգրքով համարվում են մեղմացուցիչ հանգամանքներ, և մեղմացուցիչ հանգամանքները բնականաբար նաև պիտի որ տրամաբանորեն հաշվի առնվեն։ Ինչ վերաբերում է ձեր ասած նվիրատվությանը, ինչքան ես տեղյակ եմ, նաև այդ նվիրատվությունը պետության կողմից դեռևս չի ընդունվել, այդ թվում նաև իրավական պատճառներով, ասենք եղել են այլ նվիրատվություններ, ես հայտարարել եմ պատրաստակամության մասին այդ մարդկանց, որ իրենք հայտարարել են, բայց կա դեպքեր, երբ որ քնչական մարմինները դատախազությունը քննարկել են և որոշել են, որ այդ նվիրատվությունը չընդունեն, որովհետև այսպես թե այնպես դատարանը պետք է գործը լսի և իրավական ընթացակարգերով այդ գույքը պետք է բռնագանձվի, ինչի նվիրատվություն ընդունել, որ մի հատ էլ բան անեն, որ մենք նվիրել ենք։ Նկատի ունեմ բացարձակապես, ես ձեզ կարող եմ 100%-ով հավաստիացնել, որտեղ դավադրությունները, կուլիսային ինչ-որ պայմանավորվածություն բացառված են, ուղղակի չի կարող լինել այդպիսի բան իմ ասած բանի հանգամանքների հաշվառումով։ Շնորհակալություն։